Աշոտ Հակոբյան, Առավոտորաթերթ, երկու հարց և մեկ հորդոր։ Պարոն Նիկողոսյանը ասաց, որ Երանի կտար, որպեսզի Հայաստանը ունենար ակումբներ մեր լեգենդար ֆուտբոլիստների անուններով։ Հերիկ Մխիթարյանի անվան ակումբ ուզում եք ստեղծել թե ոչ, կամ դրա համար դուք ձեզ երջանիկ կզրակ թե չէ, և հարց Արմեն Մելիքբեկյանին, դի անդրադառնանք նորից Վրաստանի հետ Ղարաբաղի խաղին։ Տրիբունայից, կառավարական տրիբունայից դուք վարչապետի հետ հետևում եք այդ հանդիպումներին։ Այդ պարտությունից հետո ձեր և վարչապետի հետ միջև որևէ խոսակցություն եղել է, անմիջապես հետո կամ ընդհանրապես Երևան վերադառնալուց հետո։ Վերլուծել եք այդ պարտությունը կամ ինչ-որ բան պահանջել է վարչապետը ձեզանից։ Ինչ-որ բան պահանջել է, և հորդորս մի անգամից էլ ասեմ, պարզապես կհորդորեմ, որպեսզի լրատվական միջոցների հետ շփվելու, դուք եք ձեր խոսքերի մեջ մի քիչ զուսպ լինեք, ստում եք, սուտ եք ասում, մանիպուլյացիա, լրագրողը չի ստում, սուտ չի ասում, մանիպուլյացիա չի անում։ Նա բարձրացնում է հարց, որը իրան է հետաքրքրում կամ հանրության մեջ այդ հարցը շրջանառվում է։ Ուրեմն բարի եղեք նորմալ պատասխանել առանց որակումների։ Ես անկեղծ ասած շատ որակումներ այսօր լսեցի, բայց անդրադառնանք։ Շատ քչի մասին չի խոսում։ Շատ կարճ ասեմ, ոչ վարչապետը ինձ ոչինչ չի ասել, խաղից հետո շատ կարճ շփում է եղել, և վարչապետը ինձ ոչինչ չի ասել։ Եթե թույլ տաք, ակումբի մասին չէր խոսում, ֆուտբոլի դպրոցի մասին էր խոսում պարոն Նիկողոսյանը, բայց ես ասեմ, որ իհարկե շատ մեծ ուրախությամբ դեռևս գործող ֆուտբոլիստ Հենրիկ Մխիթարյանը, բայց ես իհարկե շատ մեծ ուրախությամբ կուզեի և նաև ամեն ինչ կանեմ հետագայում, երբ արդեն կարողանալու որ Հենրիկ Մխիթարյանի անունով դպրոց լինի։ Եվ պարոն Նիկողոսյանը երբ խոսում էր հանրահայտ ֆուտբոլիստների մասին, ես վստահ եմ, որ Հենրիկ Մխիթարյանը դրանից դուրս չէր։ Հենրիկ Մխիթարյանը անկախ Հայաստանի ֆուտբոլի պատմության ուժեղագույն ֆուտբոլիստն է, մեր 33 տարվա, և բնականաբար նաև խոսքը Հենրիկ Մխիթարյանի մասին էր, և այստեղ ոչ մի այլ կարծիք լինել չի կարող։